Արա լինի, երբ որ մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը Բաքվի բանտերում դատվում է։ Ինչ խաղաղություն կարա լինի, երբ որ Ռուբեն Վարդանյանի նման կրիստալի մաքուր մարդը, աշխարհահռչակ այդ բարեգործ մարդը այսօր Բաքվի դատարաններում դատվում է, ինչա ինքը հայ է։ Ինչ խաղաղություն կարա լինի, երբ որ մենք այսօր Բաքվում ունենք ռազմագերիներ, թեկուզ շարքային մարդիկ։ Ոնց կարա լինի խաղաղություն։ Բա լավ, գնում էիր ու ասեմ, սրանում մեծ մեղքի մեծ չափը այս իշխանություններին է, ոչ թե Ալիևինը, որովհետև իրանք եթե ուզենային, մենք հիմա այնտեղ մի հատ, թեկուզ մի հատ գերի չէինք ունենա։ Գնացիք, եկա Թրամփի մոտ ստորագրեցիք, չգիտեմ ինչ ստորագրեցիք։ Լավ, չէիր կարող երկու պադոշ երեսդ, Նիկոլ Փաշինյան, պադոշ երեսդ այնտեղ մի քիչ էլ պադոշացներ, ասեիր Թրամփ ձյաձա ջան, բայց գիտես մենք այնտեղ ռազմագերիներ ունենք։ Ինչ խաղաղություն առանց ռազմագերիների։ Բերեք մի հատ այդ հարցը հենց հիմա լուծենք, որ իրոք խաղաղությանը նման լինի։ Գնացիր Պրագայում ստորագրեցիր, արա Արցախը հանձնիր թշնամուն, ցելի պետություն հանձնիր։